Ողջույն, անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, առաջիկա 45 րոպեներին զինուժը կներկայացնի բանակային վերջին 7 օրվա գլխավոր իրադարձությունները։ Միջև թողարկման հիմնական թեմաներին անցնելը նախ համառոտ այն ամենի մասին, ինչ կպատմենք եւ կցուցադրենք։ Բնակարանամութ հանրապետության հյուսիսում զինծառայողների ընտանիքների համար կառուցված բնակարանների հանձնման արարողությանը ներկա է եղել պաշտպանության նախարարը։ Հրամանատարների և նրանց տեղակալների հավաքներ տեսական և գործնական մարզումներով, լսարանային դասերն ավարտվել են մարտավարական զորավարժությամբ։ Վերջին զանգ տարածաշրջանի լավագույն ռազմամարզական վարժանում մոնթեականների հիմնական մասն ուղևորվում է ռազմական համալսարաններ։ Եվ համեղ նորամուծություններ զինվորական ճաշացանկում, զինված ուժերի թիկունքային ապահովման ոլորտում իրականացվող բարեփոխումներին ծանոթացել են լրագրողները։ Եվ այսպես թողարկումը սկսենք բնակարանամուտով։ Այս շաբաթ Հանրապետության հյուսիսում շահագործման է հանձնվել զինծառայողների և նրանց ընտանիքների համար կառուցված ևս մեկ բազմաբնակարան շենք։ Բնակարանամուտի արդիվ Վանաձորը այցելել պաշտպանության նախարարը։ Դավիթ Տոնոյանը շնորհավորել է անձնակազմին, մաղթել ընտանեկան երջանկություն և հաջողություններ ծառայության ընթացքում։ Պաշտպանության նախարարն այնուհետև ուղևորվել է զորամիավորման զորամասերից մեկն ու հանդիպել զորամասերի հրամանատարների և նրանց տեղակալների հետ անցկացվող հավաքի մասնակիցներին, հանդես եկել դասախոսությամբ։ Սա մեր երկու տղաների ննջասենյակն է, Սամփոհանը։ Մարտիրոսյանների 3 սենյականոց նոր բնակարանն է նորակառուց շենքում, սպաների համար կառուցված և ժամանակակից չափանիշներին համապատասխանող հերթական բնակելի համալիրում այս անգամ բնակարանամուտ են տոնում 48 սպաներ։ Սպայի համար շատ մեծ դեր ու նշանակություն ունի ծառայողական բնակարան ունենալը, ինչը նպաստում է իր ծառայությունը էլ ավելի լավ կազմակերպելու, ոնց մնացած բոլոր սպաները տենց է այդ նույն ձև ես ու իմ ընտանիքը շատ ուրախ ենք, որ նորակառույց բնակարան ենք մուտք գործել, ու այստեղ պետք է մեծացնենք մեր զավակներին։ Ամենասպասված օրը բարձր տրամադրությամբ են սկսել նաև սպայական մյուս ընտանիքները։ Բնակարանները համալրված են կոմունալ կենցաղային բոլոր հարմարություններով։ Առանցքում մեկ կարևոր նպատակ է՝ թեթևացնել սպաների կենցաղային հոգսերը, ըստ արժանապույն գնահատելով զինվորականների դժվարին, բայց պատվաբեր ծառայությունը։ Մենք ուրախ ենք, որ մեր ընտանիքը արդեն ապահովված է, այս պայմաններն ունենք ապրելու, որ մեր երեխեքը մեծանան ապահով և հարմար բնակարանում։ 1, 2 և 3 սենյականոց բնակարանների բանալիները շահառուներին պաշտպանության նախարարն է հանձնում, ընդգծելով զինծառայողների կենցաղային պայմանների բարելավման ուղղված յուրաքանչյուր նախաձեռնություն, նոր ու առաջանցի քայլ է զինված ուժերի մարտունակությունն առավել բարձրացնելու և հայրենիքի սահմանների անառիկությունն ամրապնդելու ճանապարհին։ Ուզում եմ հավաստիացնել, որ մեր այս հաջողությամբ կանգ առնելու մտադրություն չունենք, քանի որ զինծառայողների բնակենցաղային բարելավման և ընդհանրապես սոցիալական ապահովման խնդիրները գտնվում են Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության ուշադրության կենտրոնում։ Շնորհավորանքներին ու մաղթանքներին տնօրինակի արարողությունն է հաջորդում, հոգևոր սպասավոր նորնում է սպաների բնակարանները և նրանց ընտանիքների անդամներին։ Օրտնեստի և սրբեստի զաղս, սացս, ջուրս… Բնակարանամուտ տոնող սպաների առաջին հյուրը պաշտպանության նախարարն է, օրը հիշարժան է բոլորի համար տրամադրությունը բարձր, ոգևորությունը մեծ, կենացներն էլ օրվա խորհրդին համահունչ, ընտանեկան երջանկություն ու ջերմություն նոր հարկի ներքո։ Զինծառայողների սոցիալ-կենցաղային հարցերին նախարար Տոնոյանն անդրադարձավ նաև զորամասերի հրամանատարների և նրանց տեղակալների հետ հանդիպման ընթացքում։ Հրամանատարական հավաքի շրջանակում Դավիթ Տոնոյանը սպաներին ներկայացրեց տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակը, դրանից բխող հնարավոր զարգացումները և իհարկե գլխավոր ուղերձը՝ բանակի մարտունակությունն անընդհատ ամրապնդելու, ինքնակրթվելու և հաջողությունների նոր նշաձողի հասնելու հրամայականն ու անհրաժեշտությունը։ Մենք զինվորականներս համազգեստով և առանց համազգեստի շատ լավ գիտենք, որ խաղաղությունը նվաճում է ներողջ որպես պարգև ստանում։ Իսկ այն նվաճելու բանաձևը շատ պարզ լինելու, պետք է ուժեղ լինել և անել առավել քան հնարավոր է բանակի զորացման համար։ Պաշտպանության նախարարը հավաքի մասնակիցներին ներկայացրեց նաև Հայաստանի ու Արցախի շուրջ ձևավորված անվտանգային միջավայրի հիմնական մարտահրավերները, միջազգային ու տարածաշրջանային շահերի ու հակամարտությունների ոլորտում առկա և հավանական զարգացումները, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում հայկական կողմի համար բարենպաստ բանակցային պայմաններ ապահովելու հիմնական գրավականները։
Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Հրամանատարական հավաքը սկսվել էր շաբաթվա սկզբին եւ ավարտվել նախորդին։ Հավաքի ղեկավարները մասնակիցների հետ գործնական ու տեսական պարապմունքներ, ինչպես նաեւ ստուգումներ են անցկացրել եւ մի շարք հարցեր քննարկել։ Հրամանատարական հավաքի առաջին օրերին զինված ուժերի բարձր սպայակազմը դասախոսություններ է կարդացել կրտսեր գործընկերների համար, ներկայացրել պաշտպանական քաղաքականության առանցքային ուղղությունները, անդրադարձել սահմանային իրավիճակին։ Այս հավաքները մեկ հիմնական նպատակ ունեն՝ զինվորական անձնակազմին ներկայացնել ինչպես մեր երկրի առջև ծառացած, այնպես էլ տարածաշրջանային մարտահրավերները, ընդգծել մարտական պատրաստության կարևորությունն ու խորացնել զինվորական գործի գիտելիքները, որոնք կարող են պետք գալ ցանկացած պահի։ Հավաքի գործնական մասն անցկացվում է զորավարժանում, զորամասերի հրամանատարների նրանց տեղակալների ուշադրության կենտրոնում Մայլս համակարգն է։ Ծառ ուսումնական կենտրոնի պետը ներկայացնում է արտասահմանյան արտադրության այս համակարգի հնարավորություններն ու առավելությունները։ Եթե ես ունեմ իմ կառավարման կենտրոնը հաստատած, թե 16 կիլոմետր հեռու իմ զինվորին կարողանում տեսնել ինքը ինչով է զբաղված, ինքը ոնց է շարժվում մարտի դաշտում։ Կարողանում եք նաև համակարգի միջոցով ստեղծել ներմուծական հրահանգներ, տեղադրել ականապատ դաշտ, կիրառել հրետանային կրակ և ինքնաշեն պայթուցիկ սարքեր։ Ստորաբաժանման հրամանատարն իր գործընկերներին ներկայացնում է Մայլսով մարզումների արդյունավետությունը։ Սրա շնորհիվ հնարավոր է իրականացնել զորավարժություններ մարտական պայմանական գործողություններին ամբողջությամբ իրականին մոտեցված պայմաններում։ Հրամանատարները համակարգի հնարավորություններին ծանոթանում են տեղանքում, վարժանքները դիտելով, զինծառայողների մարտերին հետևելով։ Կրակը մարտական չէ, լազերային է։ Դիպուկ խոցելու դեպքում զինծառայողը դուրս է գալիս մարտի դաշտից, պայքարը շարունակում են մյուսները։ Նպատակն է հրամանատարական կազմին ցույց տալ նորագույն մեթոդներով, տեխնոլոգիաների կիրառմամբ զորավարությունների անցկացման հնարավորությունները։ Կարծում եմ արդյունավետ անցան ու հրամանատարների համար սա նորություն էր։ Հետագայում հույս ունենք, որ լայնորեն Մայլս համակարգը կկիրառվի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական պատրաստության բարձրացման մեջ։ Հրամանատարական հավաքի հաջորդ կանգառը զորամիավորման մեկ այլ զորավարժանում է։ Մինչև հիմնական գործողություններին հետևել, անձնակազմն անցնում է ուսումնական կետերով, ծանոթանում ստորաբաժանումների առաջարկած լուծումներին, իրականացրած աշխատանքներին։ Վերջին կանգառը բարձունքում է վարժանքներին հետևելու վայրում։ Արջևում պայմանական հակարակորդը պայմանական գրոհ է ձեռնարկել ու խախտել հրադադարը հատել սահմանը։ Հայկական ստորաբաժանումներն անցնում են պաշտպանության ու անմիջապես հակագրոհ ձեռնարկում։ Զորավարությանը ներգրավված է զորամիավորումից հակաօտային պաշտպանության միջոցներ, որոնց հիմնական խնդիրներ հանդիսանում հայտնաբերել հակարակորդի անօտաչ ու թրջող սարքեր, անօտա ոչնչացնել և հակառակորդի օդային հարձակման միջոցների խոցում։ Օդային օբյեկտները ոչնչացված են, հրետանին է սկսում ելույթը, ոչնչացնելով հակառակորդի մեծականակ ուժերն ու խուճապի մատնում արկածախնդիրներին։ Գրոհին միանում են մարտական մյուս հսկաները ներդաշտակ գործողություններով ու ճշգրիտ խոցումներով։ Ստորաբաժանման հրամանատարը տեղում կայացնում է արդյունավետ որոշումներ ու տարբեր ուղություններից անսպասելի հակահարձակմամբ ոչնչացնում հակառակորդին։ Հայ դիրքապահները հաղթանակը տոնում են մոտակա բարձունքում, փախուստի մատնելով սահմանախախտներին։ Հավաքի այս եզրափակիչ գործողություններին հետևում են զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, բարձրաստիճան սպաներ, զորամասերի հրամանատարները։ Հենց դիտարկման կետում էլ քննարկում են մարտավարությունը, գործողությունների ընթացքն ու բարեհաջող ավարտը։ Հրամանատարական հավաքների շրջանակներում մասնակիցների ընդունվել են ստուգակներ ֆիզիկական պատրաստությունից, որը արդյունքները գոյացուցիչ են, վերջնական արդյունքները կհայտարարվի ամփոփման ժամանակ։ Արդյունքը գոհացուցիչ է, հրամանատարական հավաքի մասնակիցները բարձր են գնահատում զորավարժության իրականացումն ու հրամանատարների գործողությունները։ Բարձր սպայակազմն արձանագրում է մարտական կրակի կիրառմամբ վարժանքներում ամենակարևորը մարտական գործողությունների հնարավոր բոլոր զարգացումները հաշվի առնելն է, անհրաժեշտ քայլեր ձեռնարկելն ու ցանկացած սցենարի դեպքում լավագույն լուծում գտնելը, որն էլ իրականացրեց այս զորավարժության ղեկավար կազմը։ Ցանկացած մարտական հրաձգությամբ առավել ևս մարտավարական զորավարությունը համարվում է մարտական պատրաստության կամ զորքերի ուսուցման ամենակարևոր և զարգացման փուլը։ Տվյալ զորավարությունը
նորից ունի մեկ նպատակ՝ ստուգել ստորաբաժանումները եւ զորամասերի դաշտային վարորդության մակարդակը եւ առավել եւս հրամանատարական հավաքների ժամանակ հրամանատարին ցույց տալ, թե ինչպես պետք է հասկացնել տվյալ միջոցառումները։ Հավաքի մասնակիցներին ողջունում եւ միջոցառումների արդյունավետ անցկացման արդիվ շնորհավորում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը, հրամանատարներին, նրանց տեղակալներին հորդորեց մշտապես կատարելագործել անձնակազմի ուժերն ու բարձրացնել պատրաստականությունը։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։Անցնող շաբաթը տոնական էր շրջանավարտների համար։ Ինչպես Հանրապետության գրեթե բոլոր դպրոցներում, այնպես էլ Դիլիջանում Մոնթեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում ավարտական հանդիսավոր միջոցառում անցկացվեց։ Սաների հերթական խումբն ավարտեց ուսումնառությունը, թե ինչպիսի տպավորություններով եւ գիտելիքի ինչ պաշարով են հեռանում հարազատ կրթօջախից, կպատմեն հենց իրենք մոնթեականները։ Սակայն հատկանշական է, որ շրջանավարտների մեծ մասը շարունակելու է դեպի Բարձունք տանող ճանապարհը արդեն ռազմական համալսարաններում։ Մոնթեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը շրջանավարտներին ճանապարելուն զուգահեռ հայտարարում է այս տարվա ընդունելության մեկնարկի մասին։ Առաջիկա օրերին վարժարանում կգրանցեն դիմորդներին, այնուհետև կանցկացվեն քննությունները։ Լավագույնները հնարավորություն կստանան սովորել տարածաշրջանում լավագույնը համարվող ռազմամարզական կրթօջախում։ Տոնական համազգեստն ու սաների կրծքին ամրացված Մոնթեի լուսանկարով եռագույն ժապավենները առաջինն են հուշում։ Օրը վարժարանում տոնական է ու խորհրդանշական։ Առիթը ուսումնական տարվա ավարտական արարողությունն է, մոնթեականների վերջին զանգը։ Երեք օրինակ մտածում են, երբ է գալու այսօրը, որ ավարտենք, բայց հիմա որ ասենք այսքան արդեն տենում նայում ես, շեզում էլի ավարտես։ Դեռ ասենք 3 տարու մեջ ավելի շատ կապվածություն կա, որտեվ այս 3 տարում ավելի շատ ենք տեսել մենք այս ամեն ինչը մեր ընկերներին, մեր դասատուներին, հրամանատարներին, քանս թե մեր ընտանիքը, ու հիմա ավելի տենց կապացություն ենք զգում։ Շատերի պես Վարդանել ռազմամարզական վարժարան ոտք դրեց պատանեկան հայացքներով։ Այսօր արդեն ուսումնառության 3 տարիներն է ամփոփում հասուն մտածելակերպով ու այն հպարտ գիտակցությամբ, որ ավարտել է Մոնթեմելքոնյանի անունը կրող կրթահամալիրը։ Ես ստեղ որ ընդունվել եմ, եկել եմ որպես տղա, ստեղից գնում եմ որպես տղամարդ, որովհետև ստեղ էս համազգեստը մեզ բոլորիս տիպեց ավելի հասունանալ, թե մտածելակերպով, թե ամեն ինչով, ֆիզիկապես կոպվել, միանշանակ շարունակում եմ ռազմական ուղղությամբ։ Սաները նաև անկեղծանում են, վարժարանը իրենց համար չափազանց կարևոր դեր ունեցավ որակյալ կրթություն ստանալու և մասնագիտական կողմնորոշման հարցում։ Պատիվ ունեմ ծառայելու ստեղ, սովորելու ստեղ և բոլորն էլ գիտակցեն, թե որտեղ են գալիս։ Եվ ես թեկուզ ավարտելուց հետո մեկա հիշելու եմ, թե որտեղ եմ սովորել, որովհետև այս վարժարանը հենց որ արդեն Մոնթեմելքոնյանի անվանը, դա հերիքա, որ ես կպարտանամ, թե որտեղ եմ ավարտել։ Շարքում, շարքից դուրս ու յուրաքանչյուր անկյունում շնորհավորանքներ են ուսումնառության 3 տարիներն ամփոփող հուշեր, ձեռքբերումներ ու պատմություններ։ Մոնթեականներին առաջինը վարժարանի տնօրենը ուսուցչական սպայական կազմն ու ծնողներն են ողջունում։ Գլխավոր մաղթանքն ու խորհուրդը մեկն է՝ արժանի լինել հերոս Մոնթեմելքոնյանի անվանը, շարունակել հարստացնել գիտելիքների պաշարը և որպես վաղվա բանիմաց սպաներ հայրենիքին ծառայել նրա օրինակով։ Մենք սաներին կրթողներս սերմանել ենք նրանց մեջ Մոնթեի պատգամները, լինել հայրենասեր, լինել անձնվեր։ Մաղթում եմ, որ մեր սաների ճախրանքը լինի վեհ, երբեք չբեկվի, դառնան արժանի սպաներ։ Մենք տեսնում ենք, որ այս միջավայրում, այս ոգով մեծացող երեխաների մոտ շատ ավելի լայն շրջայացք է ձևավորվում, ուսիշների հենց հետարկերպ են աշխատում այլ մոտեցումներով և դրա արդյունքը երևում է։ Մենք ունենանք փայլուն սերունդներ, որոնք կդառնան սպաներ և կծառայեն իրենց հայրենիքին։ Միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխանող կրթահամալիրն այս տարի ավարտում են 65 մոնթեականներ։ Նրանց մեծամասնությունը ցանկություն է հայտնել շարունակել կրթությունը բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններում։ Այդ մասին ոչ միայն շրջանավարտները, այլև ծնողներն են հպարտությամբ փաստում իրենց որդիները հերթական
հիմնական կարևոր ու պատասխանատու քայլն են կատարում հայրենիքի պաշտպան դառնալու ճանապարհին։ Շատ հպարտ եմ, որ ունեմ այսպիսի երեխա, ունենք այսպիսի սաներ, հաճելի է տեսնել, որ այսքան երիտասարդներ ունենք եւ բոլորը ցանկություն ունեն հայրենիքի պաշտպան դառնալ։ Ուսումնական տարվա վերջին զանգ դասդարարող հանդիսավոր միջոցառումը Մոնթեի վարժարանում փոքրինչ տարբերվող է ձևով ու բովանդակությամբ։ Այստեղ գերակշռողը ռազմական տարերն են, դահլիճի փոխարեն շարահարապարակն է, կենտրոնում մոնթեականների մարտավարական հմտություններն ու ցուցադրական ելույթները։ Եվ տոնական օրվա վերջին ակորդը ավարտական վալս շրջանավարտների մասնակցությամբ։ Արչևում ընդունելության քննություններն են սկսվում է վարժարանի շրջանավարտների հերթական հոսքի նոր ու առավել պատասխանատու փուլը բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններում։ Այս ընթացքում Դիլիջանյան կրթահամալիրն էլ պատրաստվում է ընդունել մոնթեականների նոր հերթափոխին։ Քննությունների արդյունքներով կընտրվեն լավագույն պատանիները եւ կմեկնարկի ճանապարհը դեպի Բարձունք։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի վերջին զանգի, ինչպես նաև այս տարվա ընդունելության քննությունների թեմայի քննարկումը կշարունակենք Զինուժի երկրորդ տաղավարում, որտեղ իմ գործընկեր Զավեն Մաթևոսյանը հյուրընկալել է վարժանի տնորեն Գեգամ Սարգսյանին։ Զավեն, խնդրեմ, խոսքը փոխանցում ենք ձեզ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը այսօր մրցունակ է ԱԲԱԿ դպրոցի շրջանում, անկախ այն հանգամանքից, որ նաև մասնագիտական ուսուցում է առաջարկում։ Կարծում եմ, նաև կրթական պայմաններն ու առաջարկող հնարավորություններն են գրավում դիմորդներին։ Այսօր կոնկրետ ինչ առաջարկով է ներկայանում վարժարանը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, դուք ճիշտ եք, մենք մրցունակ ենք համարվում ԱԲԱԿ դպրոցի շրջանակներում։ Պայմանները ուղղակի պետք է տեսնել, որտեղ բարերով դժվար է նկարագրել։ Այդպիսի վարժաններ շատ քիչ տեղերում գոյություն ունեն։ Ես եղել եմ մի քանի տեղերում, նրանք չեն կարող համապատվել այդ վարժանները, այն ինչ որ մենք ունենք այսօր։ Այստեղ ոչ թե միայն պայմանների խնդիրն է, սակայն մեզ մոտ գալիս են կողմնորոշված մարդիկ հիմնականում, որոնք որ ուզում են իրենց կյանքը նվիրել ռազմական գործին, ռազմական արվեստին։ Մենք պատրաստում ենք սպաներ, սա նախակրթարան է, որից հետո իհարկե մեր սաները գնում են ռուհել, ռազմական ու բարձրագույն ռազմական ուսումնական հաստատություններ։ Կրթության որակը շատ բարձր է, դուք ճիշտ նկատեցիք, մեզ մոտ դասավանդում են դասախոսներ, որոնք որ արդեն մանկավարժական դիպլոմ ունենալուց հետո մեկ անգամ եւս քննություն են տվել ԱԻԲ-ում, ԱԻԲ հիմնադրամում, որից հետո մրցույթով անցել են մեզ մոտ։ Սա արդեն որակի մասին է խոսում։ Նպատակ ունեինք սկզնական էտապում հետ ԶՏ անցում կատարել Արարատյան բակալավրիա ծրագրում, բայց սա ժամանակի խնդիր է բնականաբար, որտեղ մենք դեռ 2 տարի ենք գործում։ Ուսումնական պայմանները ուղղակի իդեալական են, կրթության որակը շատ լավն է, բայց եթե ասեմ, որ մենք հասել ենք այն նշաձողին, այն ինչ որ մենք պատկերացնում ենք, դեռևս ոչ, որտեղ դա ժամանակ է պահանջում։ Պետք է նկատի ունենալ նաև, որ մենք ժառանգություն ենք ստացել հին վարժարանից եւ հետ ԶՏ փորձում ենք քայլ առ քայլ գնալ այն բարձունքին, այն նպատակին, այն ինչ որ մենք դրել ենք մեր առաջ։ Այդ խնդիրները իրագործելի են, ժամանակը ուղղակի ցույց կտա դա, եւ կարծում եմ, որ սաներին ուղղակի գրավում է վարժանը ոչ միայն իր գեղատեսիլ տեսքով, ոչ թե միայն լսարաններով, հնարավորություններով, ֆիզիկական պատրաստության համար անհրաժեշտ բոլոր պարագաներով, մազադալիչներով, լողավազաններով, այլ նաև այն կրթության որակով, որ մենք տրամադրում ենք այսօր մեր սաներին։ Կարծում եմ, որ ժամանակի ընթացքում սա դառնալու է լավագույն ԱԲԱԿ դպրոցներից մեկը Հայաստանում, եւ նաեւ միջազգային մակարդակում մենք հիմա փորձեր ենք կատարում, մրցույթների ենք մասնակցում տարբեր երկրներում, հիմնականում Ռուսաստանի Դաշնությունում, եւ փորձը ցույց է տալիս, որ այո, սաները այնտեղ պատվավոր տեղեր են գրավում։ Վերջին անգամ Պերմում տեղի ունեցած մրցումների ժամանակ, որտեղ ոչ միայն ֆիզիկական պատրաստությունն է կարևոր, այլ նաև ինտելեկտուալ կարողությունները, մենք գրավել ենք 3-րդ տեղը 35 երկրների մեջ։ Սա արդեն խոսում է որոշակի հաջողության մասին։
Պարոն Սարգսյան, բացի այն, որ ուսումնառության տարիներին սաները օգտվում են սոցիալական և առողջապահական արտոնությունների լայն փաթեթից, լավ առաջադիմության բաժնի ընկած կուրսանտներին հետագայում հնարավորություն է ստեղծվում նրանց համար, որպեսզի կրթությունը շարունակեն արտերկրում։ Եթե կարելի է այս մասին փոքրինչ մանրամասն։ Մոտավորապես կարելի ասել 60-70% շրջանավարտների դիմում են բարձրագույն ուսումնական հաստատություններ, ռազմական ուսումնական հաստատություններ։ Չնայած որ մի փոքր տոկոսն էլ ընտրում են քաղաքացիական բուհերում կրթությունը շարունակելու այլ ընտրանքը։ Հիմնականում այո, սաներին հնարավորություն է տրվում արտերկրում շարունակելու ուսումը։ Դա հիմնականում Ռուսաստանի Դաշնության բարձրագույն ուսումնական հաստատություններ են, բայց տեղեր ունենք նաև արտերկրում, ունենք Արևելյան Եվրոպայում, Հունաստանում, Իտալիայում, տեղեր ունենք Միացյալ Նահանգների West Point կոչվող վարժանում, որը որ ամենաիդեալական վարժաններից մեկն է։ Ուղղակի սրա համար գիտելիքներ են պետք։ Օրինակ West Point ընդունելու համար հարկավոր է իմանալ շատ լավ անգլերեն և քննություններ հանձնել անգլերեն։ Աշխատում ենք այդ ուղղությամբ։ Այս տարի արդեն մեկ շրջանավարտ փորձ է անում ընդունվել West Point, մոտավորապես 15-20 շրջանավարտ 65-ից դիմելու են Ռուսաստանի ռազմական բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Ուսումը շարունակելուց հետո հույս ունեմ, և այդպես էլ տրամադրվածությունը, ինչպես ես զգում եմ, նրանք հետ են դառնալու, ծառայելու մեր բանակին, դառնալու մեր վաղվա սպաները։ Իսկ առասարակ ռազմամարզական վարժարանն ավարտած դիմորդները բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններ ընդունվելիս որևէ առավելություն ստանում են։ Խրախուսում ենք, ճիշտն ասած, որ ընդունվեն մեր ռազմական բուհերը, Խամբերյանցի ավիացիոն ինստիտուտ, Վազգեն Սարգսյան ռազմական համալսարան, որովհետև կարծում ենք, որ այնտեղ են տրամադրելու նույն գիտելիքները, ինչ որ տրամադրում են արտերկրում, առանձնապես Ռուսաստանի Դաշնությունում։ Արտոնություն որպես այդպիսին չկա, բայց ես կարծում եմ, որ երկու ռազմական բարձրագույն ուսումնական հաստատությունների տնօրեններն էլ, այո, ինչ որտեղ առավելություն տալիս են Մոնթեի շրջանավարտներին, որովհետև մենք արդեն որոշակի հմտություններ, գիտելիքներ, կարողություններ ենք տրամադրում, այսինքն մարդը զրոյից չի սկսելու այնտեղ, և բնականաբար նախապատվությունը, ասենք հավասար միավորների դեպքում, բնականաբար կտրվի Մոնթեի շրջանավարտներին։ Պարոն Սարգսյան, տարիներ շարունակ երկու բարձրագույն ռազմաուսումնական հաստատությունները մեր ունեն արդեն աղջիկների ընդունելություն։ Ինչու՞ Մոնթե Մելքոնյանի համար ռազմամարզական վարժանը չունի։ Եթե անկեղծ լինեմ, ապա նման պլաններ կան, եղել են և կան, և այսօր էլ ակտուալ է այդ հարցը։ Ուղղակի սա, կարծում եմ, ժամանակի խնդիր է։ Մենք դեռ նոր ենք գործում, դեռ 2 տարի է, և մեզ էլ ժամանակ պետք, որ հասկանանք, թե ինչ պայմաններ ենք ստեղծում աղջիկների համար։ Այս տարի որոշել էինք, որ սկսենք աղջիկների ընդունելություն, բայց խորհրդակցելով հոգաբարձուների խորհրդի անդամների հետ և նաև պաշտպանության նախարարի, փոխնախարարի հետ, որոշեցինք մի փոքր հետաձգել։ Այստեղ կան տարիքային առանձնահատկություններ, այո, և Ազգին Սարգսյանը և Խամբերյանցը ունեն աղջիկ ուսանողներ, բայց նրանք չափահասներ են։ Այստեղ մենք գործ ունենք անչափահասների հետ, այսինքն երբ որ մարդը ընդունվում է Մոնթե Մելքոնյան, մենք նրա հետ պայմանագիր չենք կնքում ենք պայմանագիրը ծնողի հետ։ Անչափահասներն այստեղ կան ուղղակի ռիսկային հատվածներ, որը վերաբերվում է տարիքային առանձնահատկություններին և նաև անվտանգության պայմաններին։ Մենք մտածում ենք այդ թեմայով և կարծում ենք, որ շատ շուտով որոշում կայացնենք, գոնե հաջորդ տարի սկսել նաև աղջիկների ընդունելություն։ Հետաքիր փաստ ասեմ ձեզ, որ մենք շրջայցներ ենք կատարում տարբեր դպրոցներից մինչև ընդունելության քննությունները, երբ որ դպրոցների 10-րդ դասարանի աշակերտները, ովքեր որ հետաքրված են, գալիս են, շրջայց են կատարում, ծանոթանում են պայմաններին, իհարկե դա վերջնական հերթագրվում են, բայց դա վերջնական որոշում չի, քանի որ ծնողի հետ պետք է նաև խոսել և ծնողը պետք է որոշում կայացնել։ Այս տարի շրջայցների ընթացքում 40-ից ավելի աղջիկներ են հերթագրվել, այսինքն ուզում եմ ասեմ, հետաքրքրությունը կա, ցանկությունը կա,
եւ լինելու է, կարծում եմ։ Սաների Արորյան, բացի նեղ մասնագիտական առանձնահատկություններից, ուրիշ ինչով է առանձնանում։ Ինչ է առաջարկում ռազմական վարժանը, որը չի կարելի գտնել ավագ դպրոցի ծրագրով կրթություն առաջարկող այլ ուսումնական հաստատություններում և ինչու ընտրել Մոնթե Մերկուրիանի անվան ռազմամարզական վարժանը։ Ինձ համար որպես տնօրեն ես կասեի, որտեղ լավագույն դպրոցներից մեկն է, այդ դրա համար պետք է ընտրել Մոնթե Մելքոնյան վարժանը։ Ուսման պայմանների մասին խոսեցի, շատ մեծ շեշտ է դրված որակ ապահովելու վրա և ոչ միայն ֆիզիկական պատրաստվածություն, իհարկե այնտեղ մենք յուրահատուկ ծրագիր ունենք, որտեղ որ և մարտաձևեր, ֆիզիկական պատրաստվածություն և այլը, մենք դրանով տարբերվում ենք մյուս ավագ դպրոցներից, բայց կրթության որակը շատ գրավիչ է և մարդը հասկանում է, որ ինքը կարող է ընդունվել Մոնթե Մելքոնյան, եթե 2 տարի հետո փոխվեն իր պլանները, ինքը հանգիստ այդ գիտելիքներով կարող է որևէ բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվել։ Արորյան շատ հետաքրքիր է, բացի սպորտաձևերից, բացի կրթությունից, կինոդիտումներ, քննարկումներ, հանդիպումներ պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ, բանակի սպաների հետ, առաջին գծում ծառայող զինվորների հետ, հասարակական և քաղաքական գործիչների հետ, լայն քննարկումներ, որը հարստացնում է մյուս կողմից իրենց գիտելիքները։ Կարծում եմ, որ սա նույնպես նախապայման է, բացի դրանից օգտվելու ենք և օգտվում ենք տարբեր այսպես Fab Lab-ներից, որտեղ որ սովորեցնում են ռոբոտաշինություն և այլը, սա նույնպես լավ նախապայման է հետագայում կողմնորոշվելու համար, թե որտեղ շարունակել ուսումը։ Եվ հիմնականում նորից եմ ասում, շեշտը դրվում է ռազմական բարձրագույն ուսումնական հաստատությունների վրա։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Հիշեցնեմ, Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել էինք Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի տնօրեն Գեղամ Սարգսյանին։ Կհանդիպենք։Հանրապետության ռազմական համալսարանները նույնպես ընդունելության են պատրաստվում։ Ընդամենը մի քանի շաբաթանց ընդունելության քննություններից հետո այստեղ կդիմավորեն կուրսանտների նոր սերնդին։ Մասնագիտությունները չեն փոխվել, սակայն էապես բարելավվում են ենթակառուցվածքները, թարմացվում է կրթական ծրագիրը, առավել հարմարավետ են դառնում ուսումնառության և կեցության պայմանները։ Իրականացվող բարեփոխումները մեկ ընդհանուր նպատակ ունեն՝ կրթությունը ռազմական համալսարաններում առավել գրավիչ և մրցունակ դարձնել, գիտելիքն ու փորձը կուրսանտներին փոխանցել ժամանակակից միջավայրում և պայմաններում։
Ամեն օր տարին 12 ամիս ռազմական համալսարանների կուրսանտները կոփում են իրենց մարմինն ու ոգին։ Ուսումնական պարապմունքների, առավոտյան մարզանկի, սպորտ-մասսայական միջոցառումների ընթացքում զբաղվում են ֆիզպատրաստությամբ, մասնակցում ու հաղթում ներբուհային ու համաբանակային մրցույթներում։ Մարտական խնդիրները կատարելու հենց առաջին գրավականը դա ֆիզիկական պատրաստությունն է, քանի որ առանց ֆիզիկական պատրաստվածության զինծառայողները չեն կարողանալու իրենց մարտական խնդիրները կատարել։ Ապագա սպաների մարզական հաջողությունները կրկնապատկելու նպատակով այս շաբաթ իր դռները բացեց ռազմավիացիոն համալսարանի նոր մարզադահլիճը։ Նախաձեռնության հեղինակը ռազմավիացիոն համալսարանի պետն է, հովանավորը բարերար Միքայել Վարդանյանը։ 450 քառակուսի մետր տարածքով մարզադահլիճը ապահովել է միջազգային չափանիշներին համապատասխան մարզագույքով, ռետինե ծածկույթով ու 34 տարբեր մարզասարքերով։ Մարզադահլիճի ընձեռած հնարավորություններով տպավորված է նաև պաշտպանության նախարարի տեղակալը, ով պաշտպանական գերատեսչության կողմից իր երախտագիտությունը հայտնելով բարերարին, կարևորում և արժևորում է իրականացված աշխատանքը։ Միանշանակ շատ են կարևորում, որովհետև զինվորական պատրաստության մի մասը, կարևորագույն մասը կազմում նաև ֆիզիկական պատրաստությունը, և սա ևս մեկ ապացույցում է, թե ինչքան է հասարակությունը գնահատում ապագա սպային, ապագա զինվորականին և զինծառայողին։ Ընձեռված հնարավորությունից ոգևորված են նաև կուրսանտները, ովքեր մեկը մյուսի հետևից փորձում ու փորձարկում են մարզասարքերի հնարավորությունները, հետաքրքրվում մարզադահլիճի այցելության ժամանակացույցով։ Այս մարզասարքերի օգնությամբ կարողանանք բարելավել մեր ֆիզիկական պատրաստության մակարդակը, որը ըստ իս կարևոր է ապագա սպայի համար, ով բացի մասնագիտական խոր գիտելիքներից պետք է նաև ֆիզիկապես պատրաստված լինի։ Կուրսանտ Գրիգորյանը չի թաքցնում իր ուրախությունն ու գոհունակությունը։ Հայկական բանակի ապագա սպան խոստանում է, առիթը բաց չի թողնելու օգտվելու միջազգային չափանիշներին համապատասխանող այս մարզասարքերից։ Շատ ուրախ եմ, որ այսպիսի հնարավորություն է ստեղծվել, քանի որ միջավայրը ինքնին արդեն դրամադրող է մարզվելու համար, ու մարզասարքերը շատ լավն են և հնարավորություն կտան ավելի լավ արդյունքների հասնելու համար։ Ավելենք, որ սա առաջին ծրագիրը չէ, որ պաշտպանական գերատեսչությունը կյանքի է կոչում Վարդանյանների ընտանիքի հետ համատեղ։ Հանրօգուտ համագործակցությունը ունի տարիների պատմություն և ներառում է թե զորային օղակը, թե ռազմակրթական ոլորտը։ Ներսես Սիվանյան, Անդրանիկ Արտենյան, Զինուժ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Շարունակում ենք թողարկումը։ Այս շաբաթ առավել շեշտադրված հանրային քննարկումների առանցքում հայտնվեց Ղարաբաղյան հակամարտության թեման, մասնավորապես պատերազմի վերսկսման հավանականությունը։ Կարծիքները և մեկնաբանությունները խիստ իրարամերժ էին երբեմն վերածվելով քաղաքական շահարկումների։ Խնդրի վերաբերյալ իր դիտարկումն է ներկայացնում մեր գործընկեր Գևորգ Ալթունյանը։ Բարի երեկո։ Կասկածից վեր է, որ մեր երկրի ժողովրդի համար պատմության այս փուլում ամենակարևոր, կենսական կարևորություն ներկայացնող խնդիրներից մեկը Ղարաբաղյան հակամարտությունն է, դրա կարգավորումն ու ի վերջո Արցախի անկախության ամրագրումը ողջ աշխարհի կողմից։ Իհարկե, հեշտ լուծվող խնդիրները չեն, բայց ամենակարևոր քայլը մենք արդեն արել ենք։ Այդուհանդերձ երբեմն բաներ են տեղի ունենում, որոնք ստիպում են մտածել, որ Արցախի հարցում մեր միասնական դիրքորոշման անխուսափելիությունն ու պարտադրվածությունը ոչ միշտ է, որ միանշանակ է ընկալվում բոլորի կողմից, կամ ընկալվում է, բայց եւ շահարկվում այդ պայն անրաժեշտ լույսի ներքո։ Դասական օրինակը օրերս վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ փորձ է արվում դավադիր պատերազմ հրահրել Արցախում եւ որոշ տարածքներ հանձնելու պատասխանատվությունը Հայաստանի կառավարության վրա դնել։ Ինչ էր ընկած այս հայտարարության հիմքում, իհարկե մտահոգությունը ինքնին նման երևույթի առկայությամբ։ Բայց այս հայտարարությունը սկիզբ դրեց մեկնաբանությունների մի ամբողջ շարքի, որոնք մեղմ ասած մեծ խնդիր ունեն տրամաբանության հետ։ Օրինակ,
Որոշ վերլուծաբաններ պնդեցին, թե դրանով վարչապետը Բաքվի համար կանաչ լույս է վառում պատերազմ սկսելու համար։ Այդ պատերազմը մեր պարտության պատասխանատվությունը դնելով վերենշված դավադիր պատերազմի հրահարողների վրա։ Որպես թե իհարկե հետաքրքիր է հնչում, բայց իրականում այն գրոշի արժեք չունի։ Նաճալա պատում է պատում գավառը։ Նախ առնվազն խելացնորություն է մտածելը, թե Բաքուն կարող է հաղթական պատերազմ սկսել, բայց չի սկսում, քանի որ ինչ որ հայտարարության է սպասում Երևանից։ Արա ես այն բանը, արա ես սանկեմ սպասում, արա։ Հավատացնում եմ, այն պահին, երբ Բաքվում համոզված լինեմ, որ իրենք կարող են հաղթել պատերազմում, անմիջապես կսկսեմ պատերազմը, առանց որևէ հայտարարության Երևանից սպասելու։ Երկրորդը, երբ մեր վերլուծաբաններն ասում են, թե վերնշված հայտարարությամբ վարչապետը փորձում է պատերազմում մեր պարտության պատասխանատվությունը դնել ինչ-ինչ ընդդիմադիր ուժերի վրա, ապա երևի թե կարելի էր գոնը թեթևի մեջ աչքի տակով անցկացնել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որտեղ կարծեք թե ընդեռնելի կերպով գրած է, որ պատերազմի ժամանակ զորքերի գերագույն հրամանատարը հենց երկրի վարչապետն է, այսինքն հենց նա է գլխավոր պատասխանատուն մարտական գործողությունների ընթացքի և արդյունքի համար։ Հետևաբար, խոսել պատասխանատվությունը այլ որևէ մեկի վրա դնելու փորձի մասին կներեք, բայց առնվազն լուրջ չէ։ Բայց այս ամենի զուգահեռ ևս մի բան տեղի ունեցավ, որը նույնպես քննարկելու կարիք է զգում։ Մասնավորապես պաշտպանության նախարարը հայտարարեց, թե այսօրվա Հայաստանում հնարավոր չեն դավաճանական գործողություններ և որ դրանք չեզոքացվեն հենց սկզբնաղբյուրում։ Ոմանք շտապեցին հակասություն գտնել վարչապետի և պաշտպանության նախարարի հայտարարություններով։ Վարչապետը հայտարարում է, թե դավաճանական գործողությունների փորձ կա, իսկ պաշտպանության նախարարը պնդում է, որ նման գործողություններ հնարավոր չեն։ Իրականում երկու այս հայտարարությունների մեջ որևէ հակասություն չկա։ Վարչապետն ասում է, որ նման փորձ է արվում, իսկ պաշտպանության նախարարը, որ գործողություններ հնարավոր չեն։ Պարզ ասած, փորձ կարող է լինել, բայց կոնկրետ գործողությունները բացառված են և կչեզոքացվեն հենց ակունքում։ Թե ինչն էր այստեղ անհասկանալի, այդպես էլ հանելուկ է մնում։ Իրականում բոլոր տեսակի վերլուծաբաններին ու քաղաքական խմբերին այս ամենի համատեքստում երևի թե կարելի ընդամենը մի բան հորդորել։ Եթե պատերազմ լինելու է, ապա պետք է պատրաստվել հաղթական պատերազմին։ Ամենայն դեպս մեր բանակի ոչ մի զինվոր ու ոչ մի սպա պարտվելու մասին չի էլ մտածում, այնպես որ առողջ եղեք։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ բանակային անցուդարձի մի շարք այլ ուշագրավ դրվագների համառոտ և մեկտեսաշարով։ Հնդկաստանի հետ պաշտպանական ոլորտում համագործակցության շրջանակում մայիսի 24-ին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ընդունել է Հնդկաստանի պատվիրակությանը, որին ուղեկցել է Հայաստանում Հնդկաստանի արտակարգ և լիազոր դեսպան Յոգեշվար Շանգվանը։ Հանդիպման ընթացքում ամփոփվել են ռազմական և ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում մինչև այժմ կատարված աշխատանքները և նախանշվել հետագա փոխգործակցության ուղիները։ Կողմերը պայմանավորվել են զարգացնել համագործակցությունը և կյանքի կոչել վերջին երկու տարիների ընթացքում Հայաստանի և Հնդկաստանի պաշտպանության նախարարությունների միջև ձեռքբերված բոլոր պայմանավորվածությունները։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Նույն օրը պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության Voentorg բաժնետիրական ընկերության պատվիրակությանը գլխավոր տնօրեն Վլադիմիր Պավլովի գլխավորությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է երկկողմ համագործակցության առնչվող հարցերի լայն շրջանակ, մասնավորապես սննդի, առևտրակենցաղային սպասարկման ոլորտի, ինչպես նաև ռազմահերնասիրական նախագծերի զարգացման և Armenian Army ու Armia Rossii-ի ապրանքանիշների զարգացման հեռանկարների վերաբերյալ։ Հանդիպման արդյունքներով ստորագրվել է պաշտպանության նախարարության Զինար փակ բաժնետիրական ընկերության Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության Voentorg բաժնետիրական ընկերության միջև համագործակցության հուշագիր։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը շաբաթվա ընթացքում ընդունել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ժնևի գրասենյակի զինված ուժերի գծով պատվիրակ Քրիստոֆ Դեշարի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության նախարարության և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ համատեղ աշխատանքների արդյունքները, ուղղված Հայաստանի Հանրապետության զինված ուժերում միջազգային մարդասիրական իրավունքի մակարդակի գնահատմանը։
Հանդիպում պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության վարչությունում արտագնա ուսումնական գործընթացի շրջանակում տարածաշրջանային այցով Հայաստանում գտնվող Մեծ Բրիտանիայի պաշտպանական հետազոտությունների թակավորական քոլեջի ունկնդիրների հետ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանական քաղաքականությունը բանախոսության և ծավալված քննարկման ընթացքում անդրադարձ է կատարվել տարածաշրջանում ձևավորված անվտանգային միջավայրին, Հայաստանի դիտանկյունից առկա սպառնալիքներին ու մարտահրավերներին։ Ներկայացվել են նաև Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում և պաշտպանության նախարարի տեսլականում ամփոփված պաշտպանական քաղաքականության հիմնական հայեցակետերը, իրականացվող ռազմական բարեփոխումները և միջազգային համագործակցության շրջանակները։ Մայիսի 21-ից 23-ը ճանաչողական այցով Հայաստանում էր Սերբիայի պաշտպանության նախարարության պաշտպանական համալսարանի պատվիրակությունը։ Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Մարշալ Արմենա Քամփերյանցի անվան ռազմական ավիացիոն և պաշտպանական ազգային հետազոտական համալսարաններում կայացած հանդիպումների ընթացքում սերբական պատվիրակությանն են ներկայացվել ռազմական ուսումնական հաստատությունների պատմության, կառուցվածքի, գործունեության, ինչպես նաև պաշտպանական կրթության ոլորտում իրականացվող բարեփոխումների վերաբերյալ զեկույցներ։ Այսի արդյունքներով պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել համագործակցությունը երկու երկրների ռազմական ուսումնական հաստատությունների միջև։ Եվ այս շաբաթ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի Գրացենյակի կողմից Տավուշի մարզում անցկացվել է հայ-ադրբեջանական սահմանագոտու հերթական դիտարկումը։ Հայկական կողմից դիտարկումն իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի դաշտային օգնականներ Գենադի Պետրիկան և Օգնեն Յովիչը։ Դիտարկման ընթացքում կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Սահմանային դիտարկման շրջանակում Տավուշի մարզպետարանում ԵԱՀԿ պաշտոնյաներին է ներկայացվել հայ-ադրբեջանական պետական սահմանին տիրող իրավիճակը, ադրբեջանական զինուժի կողմից հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի վիճակագրությունը։ Շնորհակալություն հայտնելով հայկական կողմին ներկայացված տվյալների համար, ԵԱՀԿ պաշտոնյաները նշել են, որ դրանք կներառեն իրենց զեկույցներում։ Հայկական զինված ուժերում բարեփոխումները երբեք կանգ չեն առնում։ Ուշադրության կենտրոնում այս փուլում նաև թիկունքային ապահովումն է։ Գերատեսչությունը զինծառայողների ճաշացանկը հարստացնում է նոր և բարձրորակ սննդատեսակներով։ Վերջին ամիսներին զինվորական մենյուն հերթական անգամ թարմացվել է։ Իրականացվող աշխատանքները պարբերաբար ներկայացվում են հասարակությանը, թիկունքային ապահովման խնդիրների վրա հրավիրելով զանգվածային լրատվամիջոցների ուշադրությունը։ Այս շաբաթ մեր գործընկերները հնարավորություն են ունեցել ծանոթանալ զինվորական խոհանոցին, մատուցվող ճաշատեսակներին, առաջնագծի անձնակազմին տրամադրվող սննդատեսականուն և հենց զինծառայողներից լսել նրանց գնահատականը։ Պաշտպանության նախարարությունը հավատարիմ մնալով թափանցիկության սկզբունքին պարբերաբար անցկացնում է միջոցառումներ, որոնց ընթացքում ինչպես զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին, այնպես էլ քաղաքացիներին տրվում է հնարավորություն ծանոթանալու բանակում տեղի ունեցող վերջին նորություններին և բարեփոխումներին։ Նման հերթական միջոցառումը տեղի ունեցավ մայիսի 25-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կենտրոնական պարենային բազայում։ Սննդի տեսականին քանակը կամայական չի ընտրվում։ Նրանք անցնում են բժշկական հետազոտություն, մասնագետների եզրակացություն և այլն։ Ուղղակի ասեմ ձեզ, որ իմանաք, այսօր մենք մեր սննդի տեսականին ավելի շատ կալորիականություն ապահովում զինծառայողի մոտ, քան որ նրանք էներգիա են ծախսում։ Զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին մանրամասն և հանգամանալից ներկայացվեցին զինծառայողների իրային և պարենային ապահովման ոլորտում արկանորությունները, ընդգծվեցին աշխատանքի առաջիկա ուղղությունները։ Արդեն զորային փորձարկման փուլում է գտնվում նոր տեսակի չթքավոր կոշիկները։ Մեր գործող հիմա բանակի չթքավոր կոշիկները բոլորս գիտենք, որ իրանք մեխով, տակածուն ավրացված է մեխով, լատուն է մեխերով։ Հիմա փորձում ենք արդեն անցնել տակածուի մի քանի մեթոդներով միացման եղանակների կոշիկների։ Նորություններից յուրաքանչյուրն անցնում է դաշտային փորձարկումներ տարբեր կլիմական պայմաններում, կատարում է բազմաթիվ հետազոտություններ և միայն այս ամենից հետո սննդատեսակը կամ իրը անցնում է կիրառության և թիկունքային ծառայության միջոցով մտնում զորքեր։ Իսկ երկու ամիս առաջ հայտարել ենք, որ սննդակարգում նոր սննդամթերքներ ենք մշակել և արդեն մատակարման գործընթացը սկսվել է, ունենք արդեն 7 տեսակի մեր այսպես ասած արագ պատրաստող ապուրներ, որոնք հիմնականում բաղկացած են ուրեմն 1 տեսակը բանջարեղենից, ինքը որպես առաջի ճաշատեսակ կհատկացվի բորշի տեսքով, և մնացած 6 տեսակը բաղկացած են տարբեր ձևի ծաղարեղեններից և մակարոնեղենից։ Պաշտպանության նախարարության որդեգրած առաջնահերթություններից է նաև տեղական արտադրության զարգացումը, տարես տարի բանակի պարենային և իրային ապահովման տեսականիում ավելանում են հայկական անվանատեսակները։ Ապաշշերը, որոնք արդեն իսկ արտադրում են Հայաստանի Հանրապետություն, սակ տեղական արտադրության են, պատրաստված են սննդային պլաստմասայից, այսինքն նախատեսված են միայն սննդը ջուր խմելու համար։
Սնդի եւ իրային տեսակում սննդատեսակներին ցանոթանալուց հետո լրագրողները այժմ բարձրացել են դիրքեր։ Նրանք այժմ զինվորական խորհարարների օգնությամբ կփորձեն պատրաստել զինվորների համար նախատեսված ճաշը եւ միասին համտեսել դրանք։ Բոլորը լցվեցին աշխատանքի, սննդացանկում էին ինչպես զինվորական ծառայության ավանդական սննդատեսակները, այնպես էլ վերջին նորությունները։ Հիմա մենք պատրաստում ենք առաջնագծում, սովորաբար շատ են ցինում զինվորները մակարոնով եւ առաջին մսաբուծական պահածոյով ուտեստ, որը ավելի հաճախ ասում են տուշոնկով խլավ, ես ինքսել եմ ժամանակին շատ եմ սիրել սա եւ այսօր հնարավորություն եղավ պատրաստելու եւ մեծ սիրով հիմա պատրաստում եմ եւ հուսամ նաեւ կհաղթենք այսօր ամբողջովին։ Կարճ ժամանակից ուտեստները պատրաստ են եւ լագրողները սպանեի ու զինծառայողների հետ համտեսեցին զինվորական խոհանոցի ճաշատեսակները։ Համեղ էր ամեն ինչ, երևում էր, որ իսկապես ընդդարար է ու մտածված է, որ բոլոր տեսակի սնուններից լինի, որ ինչ որ բանի պակաս, ասենք կլինի բանջարեղեն, միս, այս օրգանիզմին ինչ որ պետք է, դրա պակաս չլինի։ Սրանք բազմաթիվ բարեփոխումներից մի քանիսն են եւ ինչ ամենակարևորն է, աշխատանքները բարբերական են եւ շարունակական։ Չէ՞ որ գերխնդիրը մեր բանակի զինծառայողների ծառայության պայմանների բարելավումն է։ Արման Բայրամյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։ Եթերում Զինուշն է, շաբաթվա ուշագրավ իրադարձություններով։ Շարունակեք հետևել բանակային անցուդարձին նաեւ առցանց բաժանորդագրվելով մեր YouTube-յան էջին։ Իդեպ բանակային նորություններին կարող եք հետևել նաեւ մեր Instagram-ի էջով։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։